մեծ հաջողություն եւ ծեր ձախողություններով Պենգարավին բազմադամ Տերասան Բարբեր Տերախոս Բարոն Նիկոլ Սատարյան։ Բարի երեկո բոլորի։ Բարևոր այս հոս բազմության եկածը այսօրվա մեր դատակախոսությունը ամուսնություններու մասին է։ Իմ ձեր բոլորին սանեն գատակները, որ պիտի պատտեմ ձեզի չի պատկանի։ Հոս այսօր չեմ մոներու մասին է։ Գսպիտ է ամուսնացած Էրիկ Մարտիկ արկայություն գերտան, որով դեր երկրի մեջ արդեն դժողտի անցած են։ Իսկ գիներում մեկ փոքր մասը արկայություն գերտան, որով դեր գետե ամեն նալ երկան արկայությունը դժողտի կգերտան։ Այսպիսի պալերը սպացեն ամուսնություններու մասին, ուրեմն շատերը փորձած են սահմանել, թե ինչ է ամուսնությունը։ Նախ ասեմ, որ ամուսնալուծման գլխավոր պատճառը ամուսնությունն է։ Գնիկին մեկը իր բժշկի կացել է, ասել է, որ դոկտորը ասել է խենթությունը ամուսնալուծումի գարաժնորդ է, բժշկն է ոչ խենթությունը ամուսնության գարաժնորդ է։ Ուրեմն ամուսնության մեջ առաջին տարին մարդը կխոսի գնիկը մտի կնե, երկրորդ տարին գինը կխոսի մարդը մտի կնե, երրորդ տարին երկուքը միասին կխոսին թրացիները մտի կնե։ Ամուսնությունը արի և դուր է, ամուսինը կուտա, գինը գարն է։ Ամուսնությունը սեր է, էսեր նալ գույր է, ուրեմն ամուսնությունը գույրերու հաստատությունն է։ Ամուսնությունը հարաբերություն մնե, որում մեջ մեկը միշտ իրավունք ունի, միշտ ամուսինն է։ Հաջող ամուսնության մկախնիկը, եթե սխալ եք, ձեր սխալը ընդունեցեք, եթե ճիշտ եք, լրեցեք։ Հաջող մարդը այն մարդն է, որ իր գնիկին ծախսած են ավելի թրամ գշայի։ Իսկ հաջող գինը այն է, որ այդպիսի ամուսին մը կգտնե։ Ամուսնությունը պատերազմն է, որուն ընթացքին դժտամին է կգնանաս։ Աղջկան մեկը իր նշանածի նսեր է, հոգիս երբ ամուսնանան գուծեն ու հոգերըտ և դժվարություններըտ պաժները։ Անալ սեր է, որ ես հոգեր և դժվարություններ չունիմ, անալ կսե ասի երբ որ ամուսնանանք։ Դղան աղջիկան կսե, եթե ամուսնանանք, կեզ եղմար բարաստեմ դժողք երտանում։ Ամուսնացան և դղան հիմա ամեն օր դժողքի մեջը։ Գնգամ մեկը ուրիշ դրոչմը ծերկին գնայիքս է, դիգին ամուսնության մատանին սխալ մատիտ վրա տրել ես, անակս է, որ դեր սխալ մարդու էդ ամուսնացան։ Երդասար դղան իր հորը գարացնե հայրիքս է ամուսնությունը որքանի զաղսկլա, սե դղաշ չեմ գիտեր, ես միջև այսօր կվջարեմ որ։ Գինը գտեսնե, որ ամուսինը նորեն արդուգանուղ թերտ պրնած կգարտավոր, կսե երանի թերտը լայի, որ ամեն արդուզիս այսպես ձեր դերտ մեջ պրնեին, անա կսե երանի թերտը լայի, որ ամեն օր նորը արդներին հե� Եկար, որինակ բամի դիտանք, երևը կայեցեք, որ է
Erik Martin. Երեւ գայցե գոր ցերտան մեջ նստած է դանը տերնալ կոցը հանգած գլսեն ցերգինը դուրսը բորալ գանչելով թուրը գզարդեմ մեծ ամուկո մյուսոմնալ ցերտան շունը պարսաց այկ հաչե գոր և թուրը գճանգորդեք ու գուսեքոր ներս մտնել որ մեկը ներս կարնեք շունը որովհետև շունը ներս մտած ու մեծ կլեր է Ամուսինը իր գնգանգս է, եթե հայրս այս ճարանքը ծկարչլար ինձի հետս կամուստանայիր, անալգս է ճարիկս հետս կամուստանայիր, ով որ այս ծկարձլար այս ճարանքը կեսը։ Ինչ է դարբերությունը մարդումը, որ լատրիկը կնե, և մարդումը, որ իր գնոչը հետ կվիճապանի։ Լատրի կնողը շահելու համանականություն ունի։ Եր դղամարդը ամուսնութենեն առաջ աղջիկան ծերկը կպրնեն սիրո նշանը։ Եր ամուսնութենեն հետո իր գնգան ծերկը կպրնեն ինտաբաշպանությունը։ Եր դղամարդը իր գնոչ համար գիչտե և ոտոյին թուրը կպանա, կրշանակե, որ կամ գինը նոր է, կամ ոտոն նոր է։ Ամուսնությունը մեդալյոնի մը գրման է, որ մեկ կոմը գինն է, միս կոմը ամուսինն է, ասոն պնամ իրար չեն հանդվիր, բայց իրարու հետ կմնան։ Իսկ վերջինը ամուսնությունը նմանցուցած են Օվասիսիմը, Օվեսիս։ Օվասիսիմը, գիտեք Օվասիսը անապատի մեջտեղը, որ աղբյուր մը գվասեք, որ լճակ մը գա, գանանչություն, արմավիցարեր, շուկ, ծաղիկներ և այլն, և թուկալ հոն նստած է կովերդի դա ուղ մը գա։ Շուտով ամեն ինչ կան հետանա, միայն ուղ դկը մնա։ Ուրեմն այսպիսի ձևով մարդիկ սահմանած են ամուսնությունը, անշուշտ ժխտական կողմը նայելով, նորեն լսեմ, ձեր մասին չէ ասիք։ Ինչ են առաջ գուկա այս ժխտական գեցվածները, որովհետև ընդհանրապես ամուսնութենեն առաջ, երբ դակամին նշանված են կամ իրար գգեստեն, միշտ արհամություններ գլան, որոնք հետաքային գհիշվին, և ատիկա բատճար գլա, որ ամուսնութենեն վեջ դարգրիմները շարնակվի։ Դուղուն մեկը դունը երեկ ադաղջիկ կպեր է մորոքով, մեկը սեր մազերով, մեկը գարգիր մազերով, մեկը նա շեկ մազերով, մամակս է ասոցվում մեկուն հետ նշանվեցա, կիցիր թե որ մեկն է։ Մայրը կսե կիչ պժամանակ դուր, տաս վարգան վեջ կսե, որ շեկ մազերովին է դամուսվացար, աղջիկը նշանածին է դուրս կել է, դուն բուկա լալով և մայրը կսե ինչու գուլաս, որ կսե, որ այսօր իմացա, որ նշանածս անհավադին մեկն է եղեր, նույնիս դժողքի մասին չէ ավադարգում, կսե աղջիկը ստուն համուստացիր, հետո երկուկս միասին անոր ամուսնութենեն առայն շատ կաղաքավար է, ամուսնութենեն մերջը ասնտածի եմ։ Աղջիկներն ալ միշտ ասպես պաշտոնողական թերկի եմ, դղան եմ, որ պամ առաջարգ է, այո չեն ասեմ, միշտ շխտական պամը պետք է ասեմ, որ մեսիցություն են,
դղան աղջիկան գնայի եւ գսե օրյոր մեկ մեկ կամ երկու անգամ միասին դուրս չեն գելած աղջիկ սա թերևս մեկ անգամ որը դեռ նույն սխալ երկու անգամ չեմ ներկես օրյոր գրնակ աշ շաբաթ օրը գիշերը միասին դուրս ելը օ շատ ծավիմ աշ շաբաթ օրը գիշերը սոսկալի կողուցավ պիտի ունենամ օրյոր գրնամ ցես այսօր հրավիրել, որ երտակ միասին ֆիլմը դիտենք։ Օհ, ես արդեն այդ ֆիլմը տեսած եմ։ Օրյորդ ցերտենքը շատ մկլուխներ գտարցներ։ Նրզը, օհ, իս ցերտենքը շատ աստամոքսներ գտարցներ։ Օրյորդ կվստահեցնեմ, ձեզ երջանիկ պիտի ենեմ։ Ինչու, գմեկնիկ։ Օրյորդ ձեր անունը գուտակ ինձի։ Ինչու, դու անուն չունիս։ Օրյորդ արդյոք ճակատագիրն է, որ մեզ իրանու ծանոթացուց, ոչ, պարզապես չար պախտը։ Օրյորդ, ձեզի համար պատրաստ եմ աշխարհի ծայրն իսկ երթալու, խոստացիր, որ հոն պիտի մնաս։ Օրյորդ, աս ձերքովի աթորը ազատ է, այո, իմ աթորը սալ ազատ պիտի լայտը հոն նստելու լակ։ Օրյորդ, եթե ձեզ մեր տեսնեմ, Եթե չանգուտես պիտի մեռնիմ։ Եթե ես ձեզ մերտեսնեմ, խնդալես պիտի մեռնիմ։ Ուրեմն այսպիսի բաներ գսվին, որոնք չեն մորցվիր, հետո ինչպես կլագամուստանան և այս հարցերը գծերցվին, գիշես, ծուրին ծիասակ պամը ասիր։ Ընդհանրապես մամաները, զոկանչները չեն մորնար ասիգար, և հարցերն ալ չեն մորնար, սկիզբը որ եկա, ինձի չուզեց, ես իրեն ցույց կտամ, եվ ասկա գշարանակվի, բշպախտապան։ Ուրեմն, ես ձեզի հիմա ամուսնության վերաբերյալ ջոքեր պիտի պատկեմ։ Նախ սկսիմ Մեղրալուսին է, Մեղրալուսին։ Ուրեմն, որպես նախապայման ձեզի իսեմ, որ ընդհանրապես ես ջոկ պատկերու ժամանակ այրմարդու անուն, որ պիտի հիշեմ, Հակոբ կսեմ։ Իսկ գինը, որ պիտի հիշեմ անուն, Մարի կսեմ։ Այնպես որտո Հակոբներ և Մարիներ ոս շատ դերով համիտալա ինձի, իրենց մասին չէ ասիկա, ինչպես որ լսի թուսիններուն համար է, այստեղ ինգրուն համար չէ, այս ջոկերը։ Ուրեմն, Հակոբը և Մարին գամուստանան և Մեղրալուսի երթան։ Եվ ինչպես սովորական է, երեկոյին վերջավորդյան, անգողնին մեջն են, և Հակոբը կուզե իր Էրիկ Մարտը լալը պաստել, և Մարին գսե, Մարի գիշերանոցը վեր կաշել, իչման, Մարին գսե, ոչ, գսե, Մարի կեզ, գսե, ոչ, գիշերանոցը վեր կաշել, ոչ, գսե, Մարի գիշերանոցը վեր կաշել, ապա դե ոչ գերլեն գերտան և չեմ վերատանա, գսե, ոչ, Հակոբը վեր մագը գնե դե վրային, վրան հանել մգանցները դուրս գերլե։ Քիչ վերջը, մեկ ժամ վերջը, ռացին մասին կմտածեք, սե ինչ ապուշություն ունի, և երկուկա, որ թուրը կոց է եդև է, սե Մարի շուտ թուրը պաս, սե ոչ, սե Մարի կեզի կսենք, որ թուրը պաս, ոչ, սե Մարի թուրը պաս, ապա դե ոչ թուրը կգդրեմ և ես կմատնեմ, սե հա, թուրը կգդրել է կիտես, բայց գիշեր առոցս վեր կաշել չես գիտեր, ուրեմը գինը դար մեջ պակրությունը է, որ գերտագուկա, որ գնայի, որ իր ամուսինը նստած շատ լուրջ պամը կգարտագոր, մեկ տանցկ, երկու գանցկի, գսե ինչ կգարտասնոր, գսե պամը չէ, պամը չէ, վերջավորդյան համպերությունը գարտի, գմորդենա, որ երկու զույք էր, որոնք իրար չեն ճաշտար, մոլ երթան, գիտեք, մոլը մեմը, որ մնտակ գիները կգորսվի, պետք է միշտ ժամատրվի, երկու ժամ վերջ ստարբակին արջև գտեսնվի։ Ուրեմն ասով,
իրենց գիներ գղրգեն, գիները չեն վերատարնար, երկու ժամը գանցքի, երեք ժամը գանցքի և այլն, և երկու գալ կպտրեն որ, մեկը ուսի վարցրեք, սե գինը կպտրես որ, սե այո, սե թունը այո, սելը մեմը նգարակրե գինը, դերը վստեսը, սե գինը ասենք հասակավոր է, ավոր գոնդ մազերով է, շատ կեղեցիկ է, մեջկը պարակ, ուրցքերը մեծ, սորոքները երկար, մյուսը գսե որ կեզ պամմսեն, իմ գինը սպործիվ եկուր երկու սապոգին Սատ-սատ վեկեշնի գիտի էր տանակտարի։ Եվ իսկավեսալ ամեն մեկը իր բուկինգը գնե և սատ-սատ դեղեր գերտան։ Որոշ ադենումը վերջը դղան պոսկատ բգրը գեր գնոչը, կսե որ հոս շատ լավ է, հոյակապ ժամանակ կանցրեն որ երանի թետուն իր դեղը ըլլայիր։ Գիննալ իրեն պոսկարտ նգլրգի է, գսե երեկ գսե Հունաստանի պլադակները այցելեցին, կեզ հիշեցին։ Չլավոր տուկարը պանվորդ։ Ուրեմն մարդուն մեկը հիվանտանոց գերտա, գինը ծնդկապերություն գիտի ունենա, գերտա շատ սիրալիրծ գիտես կսե ճանիկս, եթե երեխան կեզի նմանի, հոյակար պիտի ալնա։ Գինն ալ գսե, եթե երեխան կեզի նմանի, հրաշ պիտի ալնա։ Նորեն նույն հիվանդանոցին մեջը, նույն հիվանդանոցին մեջը, գինմը ձնընտապեր է, նրսը, մի քանի ժամ է դուք ու կարգսե, բա ինչ երեխայի հրեշտակի դես է, հրեշտակ, անմիջապես որ ուդե գգնանա, դեղին ալ չի շարժիր, գինը գսե հեմը համուսինից կաշեր է գսե։ Գիտեք միշտ բա ջոքեր գան, որ դում գուկա, համուսինը դում գուկա, գնիկ այսպես ճոգ պլանկան ուրեմ, ուրեմ նամուսիրը դուրում ուկա և գնայք, որ գինը իրամինը մտերին պարեկամին հետև է։ Շատ կչղայնանա, գերտա իր ադրջանայի ուտեր է և մարդուն դեղ ու դեղը գսպանն է։ Գինն ալբաղ անչապ երջանիկ է, ամուսինին գսե, գիտես գսե, եվ որ ինձի ամուսություն առաջարգեցիր, այնքան ծնցված էի, չես կնար երվգայլ մեկ ժամ բաբանցվեցա, չի գրցա խոսիր, մի հիշես, ամուսինակ գսե, ինչպես կրնամ մորնալ, գյանքիս Մարդում մեկնալ հիվանդանուց անգողինին բարգերը, գինն ալ կովը նստերը, հսե գրիկը հիշես կսե դարին էր առաջ հիվանդություն մը անցուցի, ամիստերով անգողին մնացի, թուն միշտ կովը սեիր, այո, կսե երբ հիշես գործերնի սլավ չկնաց Կսե այս սանկամալ աս ոտոյի ագած ունեցա, շատ կեշ պիճակի մեջ եմ, նորեն կովս ես, գնի կսե այո, էլավ կսե կովս երացի ալ չանպախ տպերես որ ինդրի կսե կտար, ուղուրսուս, ուրիշ մատ մնալ այսպես բահամբերս պիճակի մեջ է, գնի գնալ կովն է, իր գտարը մի գնիկ կմտացեն որ գսե իմ ոտոս մեծ դողուս սիկեմ, գիրեք սե չէ, մեծ դողուտ մի սիկեմ, միշտեք ինգոր, մեծ դողուտ կործը իր դունի շատ ոտ է, միշտեքը թողանդ
la Dumnezeu, trebuie să mecare vorba asta, să băzdic două spida. Ce, băzdic două spida. Beți două tură, adică avei la Dumnezeu, acordat, băzdic în țasă acolo. La vas, că ți-a găsit ani, nu are, în nevna vor, tot ce suze, cu să vorbeți, aș cigară, Juliet Indal. Adică, voi, ce, Juliet, am urtă, da, inimă, te vrea ingele, băzdic indur, Jacqueline indur, zără, Marte, în aer, în găsit digin. Mi-ar nouă ies să mă tunesc, mă. Pai da hat, mă. Pai da hat, e cine gânge, ce? Vodcată, pai că drog. Urem în pai da hat, din megăgați în arăți, am dat gherta. E la brustul de șaie, pai piti către. E chede zerchin, pai că drața de nă, gațină, găsai în zerchin, e ciurăghină. Căscăsi la albără de mi-a brustit micioți mea, gațină. Astăzi că lăsă ei țină, cu care e că se înciugulați, că se vă dreptați în șuringa, la găse. Este că zic ațină cu Doamne, se țercă ghergare, e arțatia vostră, gațin băgane. Că se ase, mă zice ce, a ce, la găse, că zări, șuren, voschia gațin băgane. Că se ase, mă zice ce, a da ce, la găse, că zări, ai să cam ir, în gații legane, ai să găse, mată, ai eu, ai să găse. N-ai găse, ca niuor, tu îngheți cât tăveța, ele gații în nernal chese gândit, ai. Martișilor, ai gale în găse, gale gații, ne-am tu îngheta. Ori în albă în ocient, pădădaza de năt, cu ochie de zertă, gină, ciură, gină. Nore în lalu găscă si gină, scorsul țuție bani, aspați nore că nergă înainte. Găse inciugul la scor, găse gină, ciură, gină. La se va gama cer că gânede gane Cindy Crawford. Ase că se, Marta, ai eu ase că se. Asta se va gana. Că va gana, că se ai să gama mea și că tăvețari. Marta, că se vor, era sfăț, mă dică reinții. Ima e te ador voce să iei, cer că pe tine de ei, ai să cam Tyra Banks să vine hanei. Alor al voce pe tine să iei, pe tine Guinness hanei, edo ase mi die se i, edo ima geo tuteam să mă erec la linții mi da el, e ies erec at incert în barba el. Sangutian horăga, chidec, the wishing well. Sangutian horă. Pe nimă gădec, pe ce pam mă gățangat, eu pe nimă gădec, eu gira gana la țer, sangutiună. Eric Grigma, ai horin arcevne, e gină, pe nimă garne, așchere cu coțe, pam mă gățanga, e pe nimbe ce gădede. Marte că se ies al porțel meca, ană pe nimbe garne, așchere cu coțe, ne da zate în vodcă că să ai încă meci gina. Gină că se, ama, ira vei încă meci. Martul meg, Ivan, dar nu-mi simt meci, orice uțiune gără. Ternura așchere, că panagor, când ai gorgină, covenă stație, cât ar n-ai ren, o, zarmana hăraș, că mi, gina șnora gale, însă, hic badian ceanțaz, o, zmaile li gâni, gâni șnora gale, însă, ne dăm neca, dar când ai dat să badian verce, se, o, hoia cap, gâni, șnora gale, însă, e bai, Carol ce-am verce când ai, nici aici când ești corcovus că se, ama, nici am că se zarmana hraș, zmailele, hoiaga, bimale, că se termin astea, țutiune, ca în stigura. Când am megă, am o simne păstere în ahajași că negă. E cu ze porțel zincă, că se, n-ai găse, e de ies merdic, tu nu renga mustanas, martă că se văd ce m-am mustanat. Că se înciu ce s-a mustanat. Să ce ce m-am mustanat. Că se înciu, am mustu tele cu orice simă. Că se hara cohen, el am înciu ce s-a mustanat, nu rebă. El am se tere văz ca mustanat. El am vietea mustanat că se imotos nor gângan, pididas. E ha, că se cani hone, înciune, mirem pididas. La un se merdună pe de corza 10, era un se vină spidiul ăla, e un dură spidiul corza 10.
Eksemer në qasenja në këti kozazi, ajo, merë angojina, ajo, në elë, këse golfi klab në rësali, në më piti dasë, këse voç, voç, ani ka cahlike këse. Kino derun masin, martun nega, soskali kino ardhëva bëzdik zhaverun dungjo e ratarna. Oror dhe lo, badere për në lo, panalin që këtë ne, zoroven ture kë pana, neskë më të ne, të zhvara vis në qasin njëgë kë këtë ne, gëna i vërgjine bargjere atër, gama të më gëno qëko, gëmë të ne, arans hangëru, arans profilu, e kë kënana. Tas margen qas bir aşkere ve bana vor, timatzı, asam tevirov, meç, asam da vor beka kezere, tunu vesnesi, se kapriyel reçta kapiyodene. İnçu kese yes mera, kese ayu tışpahta par mera. E pas kese yes yerda sardem da gavin, inçu asam da vur katsi, da gavin giriş çivayleci, zabak giriş çivayleci, Dalı da da kabinici ama hiç kılas kısa, hiç kılas. Nuray'ın da nasıl hiç aşkar kılgıyor. Kısa çem gönlar, payız, paç avutun mu bir diyenem, gırnas yed aşkar veratarlar, vorbez şun, gam vorbez hal, ındıre vorbe gökuzes. Asal kımıtası vor, irez dan modere akarak mı ga? Lavdılla havuzem, terebis akarak der, tamat tekena dum kapahı. Hav gëse, jërë puf, ne gëmë me akarabin me shkë këtë dhejnë zinë, këtë gorgot ku të gorë. Aklore të modena i rënë, parem gëse, dhe parem gëse, gëse të nërë aklore në sasë, nërë hapë në sasë, se ajo, gëse ishme se s'kojë, s'kja këtë, ajo gëse, shatë lave, dhe me që gorgot dhe arade, amin ishlave, mija gëse porës, capë më ka i që qenë ki dhe gorë, a gëse, Vore vedem se hapkit piti aces. Inçe adika kese, ooo, uremen majrut janë masin ka hapar qëristun kese. Hima hapkit piti aces kese. Ha, la, hapë kish më kës paset, sabë kës askana jem, ajna mim në agena e vëri iska besal. Kish më kës sef më bi pana në gara, jem plop, ne ka të hapkit kase. Ama kësi iqë la pade e në. Pazin të piti antardi, noren sabë ku ka. Nore në sekh për të mi panem nga në plop, një kërë të hapë këtë të kasi. Ai, se majë të qëri ishla panem nga në. Jërë të sabë, këtë ka nore në sekh për të velu, kësë si me në shrah, vizin aptak në kude. Gjina, kësë të shumë anohen e një mirë dagët këtë store, e shumë të. Edo abili baba maske të se maske, pëjtë ajsë bekadë gëtësi amusin moni edhe. Jep gjinërë qëna kërgjë, jepë i rëndës amusin dhe shatë gëtësi e blanë. Ajsë i kërë cërkër bim me. Martur me gë, jep gjinë më, nishë gëgëzi më ga, amendari hongjër të anë gërë, vacationi. Honal, me kërë pëstik o të anë më ga, turistere gardë në bekat më gëgëzim vëra këtarna, ku ka, jegro lodë gardë, jere qorso, në gëzë diko të nga, nore nga tartësë dhe ku ka, i në gjenë da këtë kërbi, gjerë të pajnë të tingë nëse vor, ka një e mekë më pujdë, këse jere mu kita marë kësan dolar. Kine gjerë të hausinim, ja kësan dolar jere, se inë që këllas bekat më pëtë di, ka kje shatë kësirem gjerë, në desnel gëzim, martë këse osnare, Kësan dolare, kësan dolare, hiç kësë është bërë. Alë darin anë kësëti, haqor darin nërën honen, nëj pajlë të honen. Kënë nërën gjerëta kësë ajstari kanë një me katarnale, kësë dagali kësan dolare.
Iertau-se din sărutat, dar mi-i s-a tot la ele, din rogă, din arte, te-mi ca mi ierta pe de din cap. Zice, hei, din ei, xandolare, xandolare, aici că o să-i spune. Ieru, dar ei nu rând din pană, nu rând când ei că ierta paile tico, paile te chide al ievăs, n-ai că se digin. Am usine de se toca, ce zi mi-e ca mă vidi bătățăne, mi-i dipere. Iete țain țuin ce hanec, tram cectar. Iete țain ernit lăsăm, vidi văceare. Am o sinin gerta gine de se, ma pe ok de se. Cu cam gălăstin o tana bă. Azi pailătă, ba de razli, ei spailătă ele. O tana bă, așa înțe de bă gălăstețele, mică, vergele, mei mă porim bra, mei mă gârnac în bra, mei mă ver, mei mă bar, mei mă aci, mei mă țac, nori mă tana mă, tu țai țuri ce lărgă. Ale vă spus să de-a la $100, bă, iertiștam. Bu ca gishta, yedev gnai vor minat marta da stere, gira cila. Pe gira dure de se, o gira de se aracita în kabila la se-n tarțar ne se babu ane baringa. Ici! În ce țar ce ane țin de se? E căsar dolare, căsar dolare. Amusin că vii japanin, amusin n-al gânoci masin, șat keș panel găse. Tu n-as anghez, anangez, ai spesat să schis pe nimeni, anangez, artem, e mai lân, tu n-o cât, as, an, am mili ce să le merge, tu ren, e la zadenă, gângan vezi, și n-as anghez, pană, adelutiună, tapelă, mă, găse vor, nu-i dis, am gogi nimeni, la ce să se iubierta. Câine gână stică, mă dați, mă dați, în cioasă ne s-a dat smarte. Iar e cioșa mea ce marte e duc de vera ta, na? Ne-a scăbăt de vorgări că uriși pe cum e de angolii mei. Zomare, azi ce de se? Se second opinion de arme. Agopă orbă dumbuca, e malin vrangă bora. Tău că se tu niște sac de la martes. Dai că se sarchisă oragan ierec pachet, sigaret că țăher, țăchere, mega în camen, asor gam că se, pambă vorton, ciubis, ciubis. Is margosă, mexiș, whisky că hamer oragan, Ima ghețu țere, asor gam că țere. Pamă vortu, ciunis. Martă cu ceva în rână, că se ies cam ciunim, ha? La, ima bine destes, vor ies cam cu nim. Ați chemre ce că se, covăt bine ce bargim, covi se neagă bine bargim, destes de gam cu nim te voci. E visca, să ghețta, covi se neagă. Bec amisca în sti, iergu amisca în sti, gânigă arten, Kiçim ama daha canım kız kısı bu inçu asik aspe sehab. Şat çamanak çantsat alevaz kiçim papak derun al kız kısın ugerin bera astel. Al orba çiti man ar gerta gama ats baturu gizade. Hani gani yersen inç ka? Kısı, kısı sanki sen orınca helus kısı. Aspect jocă, polor anul țamare vorom dun norocază, în dun și nață, ca adeșină rață, pe bani. Urem în gângan megă, ghesme, pooță, bazelor, gheta vor, rec, rec, că vor acolo. Da? Până apare, ține zi, până apare zi. Tavanal, vostigan de Gabriele, tăi mart, dacă avem nore gereșite, vostigan e acust al vrane, am nici aveți acel ghele, se va de găsit din, aia se ies polisem, Ince, ince, că se begăsiți până la pareți, e cânați. E zi, ove, ce-mi chide că se mers până la pareți cânați? La, se năgara crezi încă, vorbesc iertam părnem. Că se vor ce-mi chide, păi îți am mai mult contractor la lui. Inciu că se, vor de corță găsi ce cheți cânați.
da sata ahçige. Bıdı da zadene campan. Mege mektimatsa der ayrı geldi. Der ayrı gitse var. Nero uçuk ise tüm marin çes. Se ayo marine. O gitse yes çezi amustansu cigi işes. Marin gitse ayo gitişem. İnçpes ek gitse labek amusirat labek. Labek. Gitse yine havunetsak. Gitse boç takabim. Hok biner gitse. Yes kal şabat eçmeyatin gertan gor. Sezi hamar kon momma bir divare mıs? Şlora galer lan bir ay. Yep aş bir sok kapaj bin, mem al gahan ti bin ilaru vet stari verci. Nore te ti vas kere, paçay saka marin zul keru gar kere tek şero. Derer o mari tunes ayo, inç pes eklabe ayo. Kese inçe, yere kaunetse de katil ayo, ayo derer kese araçindarin daga muonetsan. Երկրորդ տարին աղջիկ ունեցան, երրորդ տարին զույգ տղա ունեցան, այս տարի զույգ աղջիկ ունեցան։ Օ՜, ինչ լավ է, ամուսինը ինչպես է ուրախ է։ Սա ամուսինը սեջմիածին գնաց առ անիցյալ մոմը մարելու նախը։ Ուրեմն Վարդանիկը, Վարդանիկին դասարանը Ahkat, ahkat tasarımını ver. Asıl çoğunluk ne ahkat değil. Ureman ne pas kuka, yem engeruy markoyun gizli var. Ton gamaz mahaskıtsı var, ama megun tunu inç bagası, var besi ne pas tank. Yem engeruy markon gharçıne, ama megun hago bir çer tunu inç bagası, anika gizse, mer tunu gelangur fıçıga, şatla, ünüsit gharçıne, çer tunu, Merdun'a angolin çunin kedini kabartin o şartla kıvan. Vardar kabartanik azdik se vardanik çerdun'a inç bagasunik. Vardanik se men pan bagas çunik. Kide gor ahkadem se çe vardanik ira vese inç bagasunik. Pan bagas çunik ol. La vese inçen kides vor bagas pamu çunik. Ek se vode yerek se nıstaceyin ından yok. Kuyrus yega. Yevesap vor hırriye. Baba salısa var, aha, ayıstan meçmeyen ayıs bagası da nalega. Iskıslak hırşeç mi? Gordor korzi mi de? Fireman hırşeç mi? Yev ammen or nor pangı sor vigor. Orin mevü dungu ka, şat handalar, gri kısır, Այսօր բամը սորվեցուցին մեզի այդ տեղը չես հավատար, շատ-շատ դինամիկ, շատ-շատ ասպես օգտագործվելի բամը է, ինչ է գսե, նայ, մեզի եսին, որ ահազանք մեկ ասենն է, ամբիճավես մեր հապուստեր միտահակնի, ահազանք երկու ասենն է, ամբիճավես Güzel görse, asika duni meç porsen, kilitse hiçbir şey porsen, kese nage, kese ise. Yes, ahazan mek sem ne tüm varat kahanes. Ahazan yek bu sem ne angoyin gıçakis. Ahazan yek sem ne yes al gıçakim, yek mer sirapam tiyangis kese. Kese gılla, kiri kese gılla. Hırşeci kese, ahazan mek, dini gahan gahan bi, inkıdan da. Ağzan gerek bu gıdıgı gıçat yan koyun, inkıdan gıçat ke. Sıra deneyim, ağzan gerek, yek korsi gansı. Hikari var gen perçe gıdıgı, da gen, ağzan çors, gıdıgı. Perçe çı gen, ağzan çors korma gıdıgı. Gıdıgı, çuri hovmanı kişmanı yedgarı, gıra gen şan herriyet, gıdıgı. Das ist der Jazz mit so einem Gang. Komm, wir haben die Hatze mit der Hand. Das Fazit der Kanyoki, Asan George, die Moral ist.
Kur e mërë? Je, kitek, ma manere misht i rendës zavak dherë bashkëpanen, dukoven, jetë ku gënik nërë kohin e stacien, me gëtë se mërë, nërë që abesik se dhe rasë, jotu të dali gjëra që nashka dele mërë që PhD në Arab. Nëse këse më do, im dhe rasë këse qërë stari ara që bëjan W anë. Gëharësënën kur, in që darperutjunë argazin e porcankim. Urebën gëbadashkane martë, gëse naj, jetë zokan qës parcër dheremë quri ina, adika argazin. Jetë me gë porce azader zinkë, adika porcankim. Martën me gë, Irshan boqe gëdrel buda. Gëdeste në asime, gëzarë manaj, gëse i në quhe, shurin boqe gëdrecin. Gëse vorë zokan që pamas meze a cilë të jam bidika, që jam uze vorë ndani kënë vojë dhe me gë, ura futjan në shandani. Navun bëra, navun bëra, gamurqin bëra, navun. Gënik më pak të vere gamurqagin, Kovën alë martë bëga anë alë partë të vere, pa soskani potonik ka alik dherë një që i rencë kë hasti, këzarë me kishtë të gërë, në vasti më gëdeste, si ka nëse asonë këti, zobë i në një shpide la, të zhvara, gërta gëngan kovë, dikin këse e një shkërën kërë shumë, nërës jërtan, jërta lo potonik e biti sasë të kanë, jërtan nërës, mjës martë të se tukë kë korëcit kërë dhe, anë ka imë zokan që se. Pesaj me gëse mërë, harkan kja marë gëse zokan që pa ma e sisi mërë gëse im dunës ku dunë dhe, ha qërë ta misi lap dunës të ahecës. Me gëmën a zokan që pa ma në anë qapë, jelgar në hosjere, por i ratë sajmin bëra, i renë zaden e rja kodë të verë. Kima, bëjk, in që da këmëru të në majrërun jevë gënik nërun. Majrë me zi lalov ashkarë në pere, të një gënal lalov ashkarë në gëgërgje. Je por cënin zahik nërë mamajin gërëtan, je por amustanan zahik nërë harsin gërëtan, je por amustacat e nga tërë amendare të harës, valentajnë zivlen zahik nërë gënikin gërëtan. Mijan je por menk mahanak, mer life insurance gërëns gërëta, zahik e vësak nërë me zi. Hima, in që hamar, hartës të në tezi, in që hamar, misht zokançtërën masin gadak dënin, anër hajrërën masin qenënin. Anër hajrërën ammi që abis gazadin gazutërën. Xëntir i renk të panan, gënike beshte gëtsikem i renk gazadin. Hartës harë, pali zhaman agal, asa ahqik dalu, dëga dalu adena. Gënike gëse këna sifu i renk, Ben njësë këma cajnë qëmë. Gëdi gërda këse me këma cajnë qëmë, gërda alëm, gëdi ka gërib gëdhe, inka gazati, inka anur hajë gëdheste, o, ispese, këma njërësni tablik këhanë një asë, direk qëmë. Hima, in që nëru asak pëmë nga, bas dik tatar maharë, në asika asë në cëzi. In që nëru, in që amarë bishtë asak harcere gazë, zëvar gjarije, in që amarë mornak Tarzana, këte Tarzani filmere t'i datër, që? In që amar Tarzana moru qëni? Ato gabik sa priqmo unë i mor ammenor i rengu ka gazi jenë. Tam kësaj e in kërë. Jete kësaj e qenin e ta mustacat sa pakalu në ca vedo pëstik. Qikër në lal që? In që orë në gjemar e por Superman e gjecatë e timacen qarakor zë vërangë gërake. Pa të gërake min qërë pampush të rëvje qëranë, Superman e gecatë nëse. Paj se adër qëranë e kur vranë në dhe gëtëri. In që, oster dentister, këzishter gamë që. In që hamar dentisterun
Եվ բժիշկներ ու սպասման սրահի մեջ մագազինները արդնվազն 5 տարի հին են։ Որբ ես նայելու ադեն իմ Մանգության նկարը սատեսնայի։ Ասեմ, որ դրանք չեն շահիր, սուտ է։ Գրիգի մեկը դենտիստի կացերը, ագրայց պիտի կաշեն, կանի գարնեք, ասեր է 150 դոլար։ Որ կան ժամանակ կարնեսերը, երկու վարգյան ենք կաշեն։ Երկու վարգյան եմ ար 150 դոլար կուզես կուլ ես բեկսել։ Լավ դիկին հետը կուզես կես շամ են կաշեն։ Գնգան մենին ադենտիստիկ գերտան, գսե որ ագրակաշելը կանի է, անել որ ենք 150 դոլար։ Լավ սա ավելի աժան չես գրնարնել։ Գսե նայ, ավելի աժան չեմ գրնարնել, գրնամ անեստետիկ չի կործացել, ադիկակես կինով գրնամ ընել, գսե, 70 դոլարով գնել։ Լավ սա ավելի աժանի չլար, դի ին գսե, գրնամ իմ օգտականս կա, որ շատ կործանու չէ, ադիկա գրնակաշել, եթե գուզեք, ադիկա գսե 20-25 դոլարով գնել, չէ գսե, ավելի աժան չէ գրնարնել, նայք ես աշակերտ մկավորքով ստիգել է, ֆորմեցնորը, եթե ուզեք ադիկա տոպկաշ է, 10 դոլարի գնել, էհա ադիկա լավ է կսել, լավ նստեցեք կսել, չէ ինձ համար չէ համուսի դիսամար։ Որ նագյամար, աս կաղաքին մեջ գա օրմը, որ մենտրեսի սել չի գա։ Որմ ու գսեմ, որ սել չլա, որ հարցնեմ, որ կոն կինը կանի ասկարդրսը։ Մի այն սելի կինը կլսեմ։ Թուք նրան հանդիպած եք մարդոց, որոնք գան լոնգ-թերմ էրպորտը, լոնգ-թերմ պարկինգի մեջ, կամ եթե բաս կարնեք, միշտ մեկը գուկա և գսե բասը չէ կապ դագավի։ Թարնամ իրենք են այմցոր, եթե բաս եկած ելար, եսոր չէ ելարարը։ Գիտեք մարդիկ, որոնք ամեն մեկ նախատարստույն մետո հասկացարը միսել։ Հա։ Երեք դեղ մկացիք հասկացար։ Հոնդեղ մեկ ամը տեսար հասկացար։ Նոք բամա հասկացար։ Շատ են կալ իրեք ա չեն անձրատարդան, որ միսել, որ հասկացար � Երկեմ եք, ավա դեսարի չգավ, ամանը դեսարի չսավ, դեսարի, ձո դեսեք որ ես աչկուրի բտտել դեսեք որ, դեսարի, մեր շատերը գայն որ հարցում գարցնել, գսեն կեզի, գրնամ կեզի հարցում հարցնել, ինչու համար, չեն ես պասեն որ այում գան Եվ թաստակնին գծուցուլ եմ ասան, ժամը կանի է, եկ ասկրան, որ ինչ պետք ասոր, եթե ասմարդը տուալետ երտա ուզեն է, ինչ պիտի ծուցուլ եմ, տուալետ ու որ է եմ որ պիտի ես, ասեմ, դարորդակ պաներ գա, երեք խամեր նալ, էրիկ մարդիկ շուկ, Ինչու համար էրիկ մարդոց խիրջը հանգիստ է, ոտը պնավ չեն գործացիր։ Ինչ է տարբերությունը էրիկ մարդուն և սուրջին։ Նույն պան է, երբուկ նալ չեղը ուտաստել։ Ինչ է տարբերությունը էրիկ մարդուն և ամբերուն։ Եվ կերտան աջելի օրը կարելի Ինչ է տարբերությունը մարդում ուղերին և ծիտավը դողին միջը, մի այն կույնը։ Ինչու մարդիկ շատ ոտոքը շել դսիրեն, ոտը մի այն պանն է, որ իրենց գամքինգը հնազանդի։ Ինչու գիները լավ ոտոքը շել չեն գիներ, ոտը իրենց ոտոքը շել Զավակներն ալ բատճարգլան, գիտեք ամուսմության կիչմա ասպես վիճապատության բատճարգլան, ուրեմն հայրը նստած է դունը,
եւ կվիճաբանի մորը հետը, որ աստը ան քեզի քաշերը, անալ քեզի քաշերը, ինչ ու ոդեր դղան զույլ է։ Եվ զույլը լա դեմ մյուսի քաշած կնա, եւ դե խելացի է իրեն քաշած կնա։ Եվ այսպես կվիճաբանի, որ դղան ուկա, հայրենսը ուրե այսօր վիճակացույցը պիտի բերի, կսե ընգերոչս փոխտվի, Սա ինչ ու ընգերոջուտ պողտվի, սա ուզեց իր ընդանիկը վաղցրել կիչպան։ Եվ որմը դումունեկը լալով պողոց կերանքսեր, շուտ հասեք, հասեք, հայրս եմ, հայրս կգրվինք, որ իրավեց, իրան պիտի սպաննեն։ Եմ գսեր, որ ժամացույց է կաղապարջուրին, ինչու գսեն, գսեն կիշերները դում գուկամ, ինձի գնային գսեն կաղապարունիս դում ժամը կամի է։ Դողում է գնար դում գուկավով նով ուրախ, որ է գսեն, որ այլի կշելու արդունակի լսարի ծկե, որ հիմա ոտոն կշել։ Եսը հայրենք սե ոչ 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 պանչի գա, նա սե գնա նիշերըտ պարսացուր, սենյակըտ մակրե, բարդեզը ավորմը շտկե մակրե, սա մազերը դան գտրե, հետո կմտացեն։ Դղան մի կարի ամիս վերջկու կա, հայրենք սե նիշերըս պարսացամը համասիկ պաս կեզի, սենյակը Հայց է, բայց Հիսուս ամեն դել գկալեր, դա ետը բատճան գլա վիճապանության, մարդուն մեկը բրիշկին գերտա, գսե, դոքտոր գսե, էշուբ ես կաշխադին գոր, խոզիբ ես կուդեր գոր, չորիի բեսալ գկնանան գոր, ինչ կխրատեք, գսե, կնա անաստան պուշ Ասված է, որ մարդիկ իրենց ագրաններով ավերի շատ անցտասպան գլանկան, թե ուրիշ ոյ է մեկ միջոցավ։ Ասկծակ, թե ինչ սեր ուզեմ, որ ագրաններով չէ, ուտելով ագրաններով։ Մարդում մեկը անչապ կերեղեր, որ դուբայ Իչու չամուսնացած աղջիկները նիհար գլան, ամուսնանալ են վեր կեր գլան։ Որով են է։ Չամուսնացած դում գուկան, սարնարան գպանան, հետա կրտրական բամը չեն դեսեր անգողին երտան։ Ամուսնանալ են վեր չրը դում գուկան, անգողին երտան, հետա կրտրական բամը Ինչպես որ կիճարաչսի որոշ պաներ գավոր, նախ դարիկները ասեմ, մենք դարիկները ամեն դարիկի որ գմտնանք անում մգսենք, որնագյամար, եպ որ միջև թինեջր լալնիս ամիստերով գես դարիկով գխոսի, կանի դարեկան է ավ, չորս ու գեսը, կանի դարեկան Եվ ասենք գոտորակներով կխոսիք, թինեջերին հետո դարիկը հստակ չենք կիտեր, ոտեր բզդիկը գմեցնեն, մեծիկը բզդիկցնեն, կանի իմա դաստվեց պիտի ալագարձեմ, ասկողոտը պիտի ալադաշ չորս եվան չենք կիտեր, բայց կսանը 50-ը հասավ, 60-ը մտավ, 70-ը անցավ, 80-ը թևագոխեց, 90-ը մեր մնալ չի դեսներ, ատկե վերջը հմեն-հմեն է, կանի է շեն գիտեր հմեն-հմեն 90-ը մեծ հալալի, կանի է շեն գիտեր, Հմեն-հմեն ինսումում գմա ալալույը։ Մինչ է որ հարյուր ալա, հարյուր են վերջը
Նորեն գսկսի, 100 տարեկան եւ 3 ամսական։ 100 տարեկան եւ 4 ամսական եւ 3 ժամ։ Ո՞նց է ցեզ դերիա քիդինա մարտան։ Ատերջը օրերով ժամերով դաշ։ Դիմա։ Հիսուն ասելնետ վերջը 60-ը մդավնե։ Ամենի կարևորը ո՞վ է մտնալը 60 արփարը մդավը ուրիշ բաներ ալգը նշանակի։ Կը նշանակի որ ոնդան դր արգունքին անտամն է ալգը։ Հիմա, գրիմները եմ էրիկ մարդիկ կդարպերի իրարբե, այն կանով որ գրիմները շատ ավելի լավ գրնան ինսիկտին բահե։ Ավելի այսպես պատրաստ են, այս բնությունը կարծես իրենք պատրաստացի, որ իրենց իրենք շատ լավ դնային։ Էրիկ մարդիկ առնան չէ։ Էրիկ մարդիկը միշտ իրենց կիներին կախյալ են, բայն որ կինը չլա միշտ է լա, շատ իր սուրեք ուն բասուր է ասել ինչ պիտուն է միջպես, իշտ չը բարած վիճակի մեջ է։ Հիմա, բաներ, որոնք ընկերության մեջ հարմար չեն նկատվիր, դան մեջ որոշ ադերմեդո գիները, իրենց ամուսիներու սովորությունները գսորվին և ալևս անմեղ աչկով գնային, միայն ադերմեկ, ասեք, ըստիկ խոսպը գսարդեն, ասեք, կնա ագրաներ լվար, կնա շարով մահար, վրակ պոխե ալևս, թունեիր ասիկան, Եվ շատ դեմ ձևով գսեմ, չէ, որտեղ ալիոս հաշտված է, ինգաց է մեմա։ Հիմա 60-ը մտածվում պես էրիկ մարդիկ, որոնք թուրսը գզսպեին ինձիկնի, շրջանակի մեջ, բարեկամներու կո, ագումքներու մեջ և այլը, միայն դունը գնեին այդ սխալները։ 60-ն մեջ կամաց-կամաց կոնտրոլը կպրտի և դուրսն ալգսկսի նրեղ այդ պանը։ Անոր համար, երբ որ հյուրության երտակ, կամ որևէ դեմ երտակ ուշադրություն ունեք, երբ որ գնիկը ամուսինին կովը գնստի, կնշանակի որ արդանք պաներու հագամետ է ամուսինը, որև գինը պետք է արմուգով մեկ ատմզարնե։ Կամ գամաց մա պսպսա, գիտըն կվազեն որ։ Սիպրը դվեր կոնսում։ Եթե գինը կովը դստակ չէ, եկ նշանակի որ ոստա ավությունում եմ հատ։ Հիմա չեմ սեր, որ ամեն գիներ նալ կոնտրոլում եմ, գիներ ու մեջ տանգա, բայց պրսենտեջը շատ ամենի քիչ է, կան էրիկ մարդիկը, չէ։ Հիմա, ինչ են այս գարտմտերությունները, որ էրիկ մարդիկ բացուրեն վերջը գմորդան զսպելու։ Առակ-առակ, աշեր, 20 հատ կա կլխավորները, առակ-առակ սեմ, եթե պամը լսեք, որ թուք իրար մեջ լսեք, բայց պեմեն չեք լսած, երեստիտ վարդի չուր, բայց շատ իրավորական բաներ չեմ հոգի են եմ, ուրեմն, այս 20 հատը, որ ես ընդրած եմ, այսպես կերտա, ուրեմն, հազալ, որանչել, գրտալ, խրգալ, հետո պրնտալ, խնչել, կիտը խարնել, ագանչը մատրել, ագրան մատրել, եղուկը գրծել, կերել, շատ մանկաններ, անդերի, կերտուբուկներ, ալկոհոլ հոդիլ, կրդինք հոդիլ, չեմեն հոդիլ, սխտոր հոդիլ, պերան հոդիլ, ոտկո հոդիլ, դրել եվ տսել։
Was wünscht ihr Bucke? Eigagan, Keragan, Tian, Mech, Bnanzain, Parere. Ich best Zarin, der Nere, Gechashan, Kedag, Gekelkala, Bnanzain, Parere. Asia, Dr, Jepfer, das Parere, Jegase, Bnanzain, Parere. Worum Luzuma, Argentini, Mech, Argentina, Haier, Kedazen, Anno, Gesen, Gorsun, Zut. Այսինքն որին գազը գործունեց կոնե ածայինը չեմ հանել սածակները։ Հիմա ուրեմն ասոմկա, ուրեմն վացունեն դեր չէ, որ ոնդանդր ագուրդին գբատկանի, այս պաները գբատային և այդ հարաճացած դարիքի ջոքերը առաջին երտասարդ դարիքի ջոքերուն չեն նման, իր անով իսկապես վիճակամություններ էին և այլ, ասիկա մորացության, խուլության, չեմ դերը, և երբեմն ասիրապահանդերը այլ ջոքերը, հիմա ես ձեզի կիչ մո ոնդանդր ագուրդին բատկանողներուն ջոքերը բիրի բատկան առաջացած դարիքին բժշկական արդի ստյուրություններով մեկ հատ երեխա գտել։ Իր ընկերները և տրաց Երևան անկան ուրախանան, որ այցելության գերտանքովը և ուզեն երեխան տեսնել, ուզեն որ ուր է երեխան, գինը գսե որ հիմա չէ 15 վարյան հետո։ 15 վարյան գասնի գսե որ ուր է տեսնել երեխան, գսե լավ 15 վարյան նա սպասեց, անալ գանցին, է ուրը երեխան սե որ գները կսե պետք է լա հետո, ավուսե ինչու համար պետք է լա, սե որ դեմ մորձա որ ուր թվինից երեխան։ Ուրեմն զույկ մնալ գան, ասի մանգաբար դեզները գան, հոն գերտանի դարիքոտները և հոն ժամանակ կանցունեն մգան բարդես ամգսել ասոր, անգա բարդես, տարիքոտ երկու անձեր կան, էրիկ մաղմ և գիմը, հոն իրարու էտ գզանոտանան, և որ 4-5 տարի իրարու դեյտ կնենանում այդ տեղը։ Վերջ վերջով մարդը գսե, որ կնկան առաջարգեմ, ամուստություն առաջարգեմ, և ինչ կսես, կրիգնան այո կսես։ Եվ այդ կիշերի կորդունգը վերատարնան, ամեն մեկ իրդունը, մարդը չի հիշեր, որ կինը այո սամ, թե ոչ ոչ սամ։ Չի գնան կնան ալբի, չէ պարկու առաստանը գնայի, հերացան գիտիեն է, բայց երեկ կսեք եսի ամուստություն առաջարգեցի, պայց բորձավոր այո ասիր, թե ոչ ոչ ասիր, անարգիսը ամման հագոպլավ, որ իրացայնեցի, ես ալ դի իշեմ որ, որ երեկ մեկում այո ասիր, բայց ով ու չեմ իշատքորդությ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 ու կկշեգոր եվրակսինան պասենջր սիտի բրանստած է և մալին շատ առակ կկշեգոր ոտոն։ Դեղ մգասնի, որ լույսը գանդիր է, իվրակսին բիլի ես է մարի չսարս ուղ լույսը գասնի գերտա։ Սիրտը բիլի կենան։ Մինտ գրայմոր աչիտի մանար, մարի կսե, աչիկ տարտահիր, ինչ կլասիս է, երեն ագամիր լույս ածար, ուստակ տարնակ կսե, բայ աչկը չի կորդա, ոտոմ կշողը ես է ունեսնի։ Ունեմը մարդուր մեկը 65 տարեկանին ռիտայր գլա և գոլֆի երկա։ Շատ դխուր, գնեի կսե ինչ էր, ինչու դխուր ես կսե վերջացավ աս վերջին խաղալսը, ինչու կսե
Ese kentaki gizarden gur, çem hişer gur kentaki, çem destir gur anibiz. Laf kese naye, im yekpayr eska, aniga hedetta, anor deso mutyunu şart lave, kezi kese kentaki gur kana. Laf kese yekpayr et, harun yerik daregane. Ese harun yerik yapayz deso mutyunu şart lave. Martı golf şart kese, laf kese, paç ontora, garne asa yerik daregane nedir gidani. Cântatul că trebuie, mecat pe gâzarne. Cântarul a lor că se desa cântagă. Se are o desa. E se urcă nați. De ce mișe nu mă? Ura mă, el cu Daricor Martic, o deci homii mei și scăre, mega că cam ca de că se puțuni dar egan era am nimbo scățat igor ardugat n-am viză scățat i cu seră scățat i mecică scățat i țungher scățat i nici pidere ce chider vor tu nici pe se scăse ala se vor ies norță n-ați pe avea chimese ala nici pe scă la se turisme dar i codes e a biserna e că nu vă spați ciga. Era în sagra ciga, din mai ales se dagă sări. Hai să amen, amen, java, dacă ce le era, da? O să merem doar de la îngor, papagan, da. Java. Onda am dărat cu pil batcarul. E să arate în borș. Oroș ce-am pamă cât rele mai cu puteam. Dar ce, geaga de la lume ce vor e pe fănați cu ciga, geaga, până geaga de la câte de-a momentat, ne-am nici ar spăchit la chiar când ești din gure. E portul nervit, ana gângal hârca, el ușa masa între răbeciune, scravată că și-l tectură de bană. Mina chișeră, parțin vrea încurohtit că s-a ei. Մեկնամ ձեզ չի գնալ բախտանի պատվություն մը բախտել գորբազերդի տնգրին, չէ, չի կամ։ Ուրեմն մարդուն մեկը գնգալ է խոսի որ, գնիկը իրեն գսե որ նայ գսե, մարդուն եթե մազը աս արջելի գոմեն տապի, կնշանակ է որ լավ խորով է, լավ մտացով է։ Իսկ եթե եդեմեն տապի, կնշանակ է որ լավ սիրահար է։ Մարդու գուրախարա գսե, որ ես գսե ամբողջով ինչ աղադեմ, հա գսե, թուն գխովիս կոր, որ լավ սիրահարես է։ Նայց է, ճաղատներ հոգբին է, աստված եպ, որ լավ պամ մշինած է, ծացգելու բեջունի, այնպես որ բի պրավոր է, նա։ Ուրեմն, Կարոզիչը տելևիզիոնեն կարոզեք, որ եվ դեղմը կհայտարարե, որ եթե որև է մեկ դեղմը ծավ ունիք, ոտկի էլեք, արձեր կերնիտ դեր պարձարվուզեք, ծաղ ծեր կտրեք ծավին վրա, ես հիմա բիդի ավոտեմ, եվ այդ ծավը բիդի անցնեք, եվ էրիկ գնիք, ոտկի գելեն, գնիկը ծերկը մեջքին գտնե, գգենա, մարդնալ պրոստատի պրոբլեմում գիելե, անալ ծերկը պրոստատի գտնե, մինչ արկոր պյուսը գավոտե, որ գնիկ իրենը նայք կսե, որ է մարդ կսե, կարոզի չսա, որ ծավերը բիդ անցնե, ոչ թե մերելները բիդ Ձերուկ գիներ նոն են ասել ոտեջ հոմի մգեջ են, գնգամը մասին կան կատին, գսեմ որ ոստա է, ամուսինի տուշատություն է դեգարլի, անգսի ինչ է, ինչ է, գսեմ երդասատ աղջիկներում եդևեն գվացեք որ, գսեմ ինչ է, է չէ ամուշտակ որ Ալա գսե որ ինչ կլնջանում ես էր շուներ դա լոտոներում եդև են գվասեն, բայց կշել չեն գիտել։ Է
ai gândit până parcă în stele, când că ți era gol, că ne gol, martal, în stele, chic măcar ta gol, mega mega aga am nimă cu ca, e martul la cu stim, mă că țărde. E martă, când ai gângat, de se vor toilet paper unis, că se, ala de se vor ușața cea negă, strav că la țarte, că am nimic. Dar e vor martul în al interviu gâne. Că se în organizare gâne, că se gine sub iergu. Că se ghinăt calidare gâne, că se analine sub iergu dare gâne. E că se vor cam cu se sub ghinăt apri. Ana că se harmiur dasă dare gâne. O, ișla, că se tu vor cam cu se sub apri, e să că se harmiur dasă mec. În ce că se ghinăt harmiur dasă, tu harmiur dasă mec, e papa mec tare mă dar han kis chere pe na. Asta e gide o to basero vegas kerta. Ima noren zer gineru aspes hubba, let's ver en autobus imeș vegas kerta. Asite autobus jumpa la ze ginere mega valicin, cu șo barul din de modena, ap bunuș irengu, dacă se ger, ger, Aici că se orice ce din tu care că la un ce este ger ger tu n-ai să faci acel ce. Marte gabe nu șer mec mec ne de loc. Că că șe. Da sta sticlaria meșe, că ni că ier cu apel nu șleț un cu că se ar nu șer. Se ce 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 la ger ce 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 ger ger tu la un a sigaro chara ne ger. Marte gabe geșam buna la diga de vere. Geșam meșe, că ni că doprac me ievăs. Nu își martă cu pere, ce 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 la se, ici că la ce mântune, tu chiar că se. Ce se mec, ce când ar asi gaudel, gațăre, mec, mie ai vrea e șocolată, că ți-i țin. Asta, țăra, nu ținu meci. Porți că de vor Helmi cu loc din negație, la altă mă dați îngor, acune, urem în mec de zăruguin, se ierec în cam ierec ca nigăne. Ana, dați că se ier cu hariuri, eu ta nasună cios. Nu-i singanți, de că se ori, ierec în cam ierec ca nigăne, adică că se ierec șapti. Ieror, de că se ori, ierec în cam ierec ca nigăne, ana că se ină. A, ești pe schița, că se, că se, Ierec șapte, în ierbu ai lui Otanasu, o să dhaneți, intă de bani. Martul meu că ir digini de tango în imeșne kișeră, e tivi gâti de îngor, kiș ferce, când e că gătarna bidibargi, martă că mați mă gămă de na, mazăr în gășoie, e vaină, când e că cartă n-a mă E do viză că șoie, e vară, e do gărnagă, e do chismă arcevă, e ta, e do chismă albarghicna, e do, e do, e do sărup nerungă asti, e vară, e do mege, mege gheră. Gănică vor artem chismă la vă scalos, să ațel cât ala, că se inciugheța, că se rimotă că da. Marta că se la ok. Să chidesc să te vede să o să le să fiș cu gșoi. Și a dat cu carne iar că la se la. Dacă se n-ai pamă la gnei, mecat că se
vize spekan ke hazneli. Ago parte pagane tu skele. E se un kirta sur se yetam padike na grane besper. Իրենց ամուսնության 30-ամյակը Վիկտորիան գերտան հոն ուր որ իրենց մեղրանուսին անցուցին, այդ կղզին գերտան։ Հասնել են վերջը նույն բանտոգը կպնրեն, ուր իրեն իչած էին, և կգտնեն այդ բանտոգը, գինը լսե, որ ինչ լավ կլար կսել, դե այդ նույն սենյակը ազատըլար։ Գերտան դարձներ կսելքիմ հայր երեք սենյակը, այո ազատ է, ինչ կլաս կրնան կարնել, սեք կարնել։ Գել են ներսնում ատտան, այս է շատ բան չէ պողպած, մինակ կիչ մներ կերել ուրել, բայց ինչ հիշանակներ կալաս սենյակի մեջ կսե, այո։ Գինը կսե, որ գիշեց հակում, հետո թուն սուպ ապսպրեցի, այդ եմ նստանք ասան թերթիմած մերկ սուպը գերան, ինչ ռոմանտիկ էր, հա, էլավ կսե գրնանք, նորենն էլ արդյով, էլավ կետը կուզես պրնեք, ենենք գիչ կա, եվ ասոն կբերգանան, տելևոն գնել, ծոն նույն սուպ են գա ելել, կապսպրել, ս Եվ ուտելու կսկսին, գինը մեկ եմ մեկ շատ լրջացած հագով կսին, բիտի չահավատաս սացիս, բայց անձյալի ատգրակը նորել ասկացի մեջ ես, մարդակսը որ ճանի կսկսին, գուրցքեր եք սուպին մեջ եմ հավով։ հարցին, նորեն գմիանան իրավետ և իրավում մի դիմատմեն, թե ինչպես անձամ մերալուսինը, առաջին է կսե, որ ես բնավ հաջույք չարի։ Ես կսե նրստի մեր հետ ամուստացան։ Բոլոր ժամանակը, ասոր մի տրտնար միկրոպ կարնես, Եգրորդը կսե, որ լավ ես ալ կսե, տելևոն էքսչենջի մեջ աշխատով աղջիրամը հետ ահուստացավ, ամեն անգամ երկու վարյանը տվերջացավ կսե, երկու վարյանը տվերջացավ, ձեզ զվարճացնելու ամարսվեցավ, դուք թվանշաններով մի սպավիկ, ձանություն, հասակ, կշիր, կոլեսկերոլ, տրայգլիսերայդ, շակար, իվ այլ ծգեցեք պրժիշտերը այդ հարցով տող սպավիկ, միտքերնի դադրով մի օգնեցնեք, ուդեր խնտալը ամբին է լավ տեղեր են մեկն է, մի կերմիտ։ Աղջին շանակեր, որ ես ամեն մեկ ուտունը մի դիկան բարպատում։
Mitgen in pitches baba hetzek, voile panumu morces geda gkerek, gkartak, gtidek, gkomputurov gspavi, marsan kregir, pamu morcen mitgemish, aspes korzunia ba evode, barab mitge, satanain ashkada derine, yer satanain anunnal Alzheimerse. Եվ չանացեք ձեր հոգերը ձեզ հետ անգողին չի տանի, զատ-զատ կնացեք։ Եվ միշտ հիշեցեք հայկական առածը, որ գսե շատ մի սիրեք ադելկա, շատ մի ադեք սիրելկա։ Շնորհակալություն։ Thank you.